Սիրելիներս, ոչ ջույն, ինչպես տեսաք, բավականին շատ գործ ունեմ անելու, երկու արկղ մեր խանութից ծիրան եմ բերել, պետք է այն ջոկեմ, որակավորեմ, տեսակավորեմ, թե որը ինչ եմ պատրաստելու և անցնեմ գործի։ Այստեղ ջոկել եմ մի քիչ խակոտ ծիրանները, պետք է ծիրանի չիր պատրաստեմ։ Ենքան էլ խակոտ չի, ինքը հասած է, համեմատած մյուս ծիրաններին մի քիչ խակոտ է։ Հիմա շատ զգուշությամբ պետք է լավ հոսող ջրի տակ լվանամ, հետո գրիչի կամ փայտ մատիտի օգնությամբ հեռացնեմ կորիզները։ Այստեղ գործը շարունակում է հարսիկս, ինքը կորիզները կհանի, հետո կշարունակեմ ես։ Հիմա բռնում ենք օշարակը, օգտագործելու եմ 3 կիլոգրամ ծիրան և 3 կիլոգրամի համար լցնում եմ 1.5 բաժակ ջուր և 5 բաժակ շաքարավազ։ Սպասելու եմ օշարակը եռա, ավելացնեմ 1 թեի գդալ լիմոնի աղ, եռալուց հետո ծիրանները լցնեմ օշարակի մեջ։ Ահա, արդեն եռում է, հիմա ամբողջ ծիրանը կտեղափոխեմ էստեղ, մի թեթև շարժումներ կանեմ, որպիսի հյութ դուրս տա և ամբողջությամբ ծիրանը ծածկվի, պետք է սպասեմ, որ եռա։ Եթե ընթացքում կլինեն ավելի շատ փափուկ ծիրաններ և կլխկվեն, ես հենց սկզբից կհանեմ։ Շատ զգուշ պետք է վարվենք առաջի եփի ժամանակ, իսկ երկրորդ անգամ եռացնելուց էլ հատիկներից չեն ձևափոխվում։ Հիմա այստեղ եռում է 10 րոպե, 10 րոպե հետո ես անջատելու եմ և ծիրանները թողնեմ օշարակի մեջ։ Երկրորդ անգամ ծիրանները օշարակից հանելու եմ, օշարակը դնեմ եփվի մի 10-15 րոպե, երբ կպնդանա, կդառնա մուրաբայի օշարակ, արդեն հանած հատիկները կտեղափոխեմ նորից օշարակի մեջ։ Շուռումուր կտամ, կթողնեմ ինտենսիվ կերա, էլի կանջատեմ, կթողնեմ օշարակի մեջ կմնա։ Հա, չմոռանամ նշել, որ վրան կափարիչ եմ դնելու, որպիսի հատիկները ամբողջությամբ իջնեն օշարակի մեջ, դուրս չմնան և չսևանան։ տասնհինգ րոպե համարյա եփում եմ, դրանից երբեք չի փափկում։ Ես երբ տեղափոխեմ տապակի մեջ, կտեսնեք, որ հատիկները ամբողջական են։ Ահա, սիրելիներս, հենց այս տեսքով հանելու եմ ու փռեմ ծիրանի հատիկները։ 4 տարայի վրա եմ փռելու, այսինքն օշարակ չեմ լցնելու, ինքը իրենից ինչքան օշարակ որ դուրս կտա, հենց այդքանը բավական է։ Պարզապես երի ժամանակ նայեք, որ հատիկները արդեն երևում են, իրենք եփված են, թե ոչ, հենց այդ վիճակում հանեք փռեք և օշարակի պնդությունն էլ թույլ է տալիս, ջրային մասը երբ դուրս է եկել արդեն լավ պինդ է, թույլ է տալիս, որ ծիրանի հատիկները շատ փայլուն ստացվեն։ Կեղևը վրան եմ թողելու, չեմ առանձնացնելու, հենց վրան եմ թողնելու, որպեսզի կեղևով չիր ստանամ։ Ահա, սա չորանալու առաջին օրն է, այսինքն փռած ժամանակը չեմ հաշվել, սա երկրորդ օրն է և համարում եմ չորանալու առաջին օր։ Թողնելու եմ, այսպես մնա, հետո շուռումուր տամ, տեղափոխեմ երկրորդ օրը մի այլ տապակի մեջ, 4 տապակի մեջ և էլի թողնեմ պատուհանագոգին չորանա։ Սա երկրորդ օրն էր, երրորդ օրը նորից տեղափոխելու եմ ուրիշ տապակի մեջ, որպիսի հենց 4 տապակ լինի և ավելի հեշտությամբ չորանա։ Իսկ չորրորդ օրը
արդեն վերջին չորանալու օրն է, քանի որ շատ շոգ է, հենց պատուհանակոգին էլ կարողացա չորացնեմ ես ծիրանի չիրը։ Տեսեք, ձեռքերս չեն կպնում, տապակ ամբողջությամբ չոր է, չրերը չոր են, բայց իրենք լողման նման են, շատ լավ է ստացվել։ Ահա, այսպիսին էլ հենց պահելու եմ։